Ես պետք է, հա, միացավ։ Անգամ Նիկոլ Փաշինյանի օրը։ Չեմ կարող չկարևորել նման քննարկման անհրաժեշտությունը, որովհետև պետք է հասարակությանը ճիշտ մատուցվի։ Ի սկզբանե հարցակողական մոտեցում չեմ ուզում դրսևորել, բայց մի բան ակնհայտ է, որ այստեղ ոչ թե ինչ-որ ժողովուրդը վստահություն չունի պատվաստանյութի բաղադրության կամ ընդհանրապես պատվաստանյութի նկատմամբ։ Մի ակնհայտ ճշմարտություն կա, որ ցանկացածը կարող է հերքել, բայց ես մնում եմ իմ համոզմունքին, սա անվստահություն է իշխանության նկատմամբ։ Այսօր ինքան է իշխանությունը խաբել ժողովրդին, որ անգամ ամենալավ նախաձեռնությունը ի սկզբանե դիտարկվում է անմեղության չէ, մեղավորության կանխավարկածի տեսանկյունից։ Այսինքն իշխանությունը մեղավոր է, քանի դեռ հակառակը չի ապացուցել կյանքը։ Դրա համար էլ չեմ վստահում։ Թե չէ մենք շատ ենք հասկանում, բժիշկ չենք, որ հասկանանք պատվաստանյութը իշխանով է արդյունավետ, իշխանով չէ։ Սա իշխանության նկատմամբ եւ հատուկ հենց Նիկոլ Փաշինյանի նկատմամբ անվստահության կանխավարկածն է այստեղ գործում։ Դրա համար ժողովուրդը այդպես փախ անում, խոսափում է։ Խնդրում եմ լեքսիկոնից հանդեպ մի քիչ ներողամիտ լինեք, որովհետեւ դժվար է 4.5 տարի ակտիվ քաղաքական գործունեությունից հետո անցում կատարել զուտ իրավաբանական բառամթերքի, բայց ես կփորձեմ հիմնականում շեշտը դնել իրավաբանության վրա, որովհետև այս պարագայում արդեն ոչ թե որպես падգամավոր նախկին այդ կարգավիճակով եմ մասնակցում, այլ որպես իրավաբան գիտնական։ Սկսենք այդ գործընթացի սահմանադրական հիմքերից։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 25-րդ հոդվածը անձին իրավունք է վերապահում հրաժարվել իր համար կասկածելի բժշկական փորձերից։ Իսկ այն, որ սա բժշկական փորձ է, այստեղ երկրորդ կարծիք չկա, քանի որ չկա որևէ միջազգայինորեն ճանաչված կազմակերպության պաշտոնական եզրակացություն, օրինակ ասենք առողջապահության համաշխարհային կազմակերպության, որ պատվաստանյութ ընդունելը սա բացառում է հայտնի համավարակով վարակվելու հնարավորությունը։ Ավելին մենք բոլորս իրար հետ միասին նույն հողի վրա ենք ապրում, նույն հացն ենք ուտում, նույն ջուրն ենք խմում եւ ամեն օր ականատես եւ ունկնդին ենք լինում, թե ինչքան պատվաստված մարդիկ են մահանում։ Հետեւաբար process-ը հակառակն է։ Ոչ մի այլ պնդում չկա, որ դա բացառում է, անգամ իրենք բժիշկներն են խոստովանում։ Հիմա այս պայմաններում մարդուն պարտավորեցնել պատվաստվել, սա ուղղակի հակամարտկային, ես չասեմ հակասահմանադրական մոտեցում է։ Հիմա ինչ են ուզում անել։ Հիմա որոշել են մարդկանց սպառնալիքների, ինչպես հարգելի Տիկին Վարդանյանն ասեց, սպառնալիքների լեզվով խոսել։ Դե Նիկոլ Փաշինյանը շատ զբաղված մարդ է եւ ժամանակ չունի կարդալ Հայաստանի սահմանադրությունը, որի 3-րդ հոդվածի 3-րդ մասը ուղղակիորեն սահմանում է, որ հանրային իշխանությունը կաշկանդված է մարդու եւ քաղաքացու հիմնարար իրավունքներով եւ ազատություններով, որպես անմիջականորեն գործող իրավունք։ Այսինքն սա նշանակում է, որ որևէ պետություն, առավել եւս, որը իր երկրի հիմնական օրենքով իրեն հռչակում է որպես իրավական եւ սոցիալական, նա իրավունք չունի հանրային իշխանության իրականացումը փաթաթել մարդու իրավունքի վզին։ Այսինքն տնավարի ասել մենք իշխանություն ենք, այս ենք որոշել, քաղաքացիներ պետք է ենթարկվի, որովհետև մենք հանրային իշխանություն ենք։ Ոչ, դու քաղաքացու վզին փաթաթում ես նրա համար սահմանադրությամբ չնախատեսված պարտականություն, իսկ սահմանադրության 39-րդ հոդվածը, որը սահմանում է անձի ազատ գործելու իրավունքը, ուղղակիորեն նշում է, որ անձը ազատ է անել այն, ինչ օրենքով արգելված չէ եւ չի խախտում այլ անձանց իրավունքները օրինական շահերը, եւ նույն հոդվածի վերջին մասն ասում է, որ անձը պարտավոր չէ կատարել սահմանադրությամբ չնախատեսված պարտականություններ։ Հիմա այս մարդիկ մոռացել են խնդրի հակասահմանադրական բնույթը, էությունը եւ անցում են կատարում աշխատանքային օրենսգրքին։ Ինչու են անցում կատարում։ Որովհետեւ աշխատանքային օրենսգրքի 108-րդ հոդվածի համաձայն ասում է աշխատողի աշխատանքային իրավունքները կարող են սահմանափակվել միայն օրենքով։ Հիմա սրանք հասկացել են, որ նախարարի ակտը, հրամանը, սա նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն համարվում է ենթաօրենսդրական ակտ, որը չի կարող հակասել սահմանադրությանը եւ չունի օրենքի ուժ։ Հիմա սրանք որոշել են, այս իրանց, ես կասեի, հանցավոր մտադրությունը բարձրացնել օրենքի մակարդակի, որպեսզի իբր թե կարողանան ապահովել աշխատանքային օրենսգրքի 108 հոդվածի պահանջը, որ իբր աշխատողին աշխատանքից հեռացնել կարելի է միայն օրենքով նախատեսված դեպքերում։ Այստեղ էլ մեծ սխալ կա, որտեղ
Մեծն Նիկոլ Փաշինյանը անուշադիր է գտնվել ինչպես միշտ։ Հայաստանի Հանրապետության գործող աշխատանքային օրենսգրքի 3-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն ասում աշխատողի իրավունքները կարող են սահմանափակվել միայն օրենքով, եթե դա թելադրված է հասարակական կարգի, այլոց իրավունքների պաշտպանությամբ եւ այլն։ Բայց մենք չպետք է մոռանանք, որ մեր կյանքի կարգավորմանը մասնակցող մի շատ կարևոր նորմատիվ իրավական ակտի տեսակ կա, մասնավորապես Սահմանադրական դատարանի որոշումները։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը բազմաթիվ որոշումներով, այդ թվում կոնկրետ ավելի վերաբերելի որոշումով 2019 թվականի մարտի 19-ի թիվ 1449 որոշմամբ անդրադարձել է այն դեպքերին, թե այդ որ ասում են անձի իրավունքները կարող են սահմանափակվել օրենքով, արդյոք օրենքով կարող է ցանկացած սահմանափակում իրականացվել։ Իհարկե ոչ։ Սահմանադրական դատարանը իմ նշած որոշմամբ հստակ գրել է, ամրագրել է այն դիրքորոշումը, որ եթե անգամ անձի իրավունքները, ազատությունները կարող են սահմանափակվել օրենքով, ապա անպայման այդ սահմանափակումները օրենքով անգամ ամրագրելիս պետք է հիմք ընդունեն Սահմանադրության որոշ հոդվածներ, առավել կոնկրետ Սահմանադրության 78-րդ հոդվածը, որը հռչակում է, սահմանում է, որ իրավունքների եւ ազատությունների սահմանափակումը պետք է արդարացնի այն սահմանադրական նպատակը, որի համար դա կիրառվում է եւ այդ պարբերությունը ավարտվում է մեկ այլ նախադասությամբ, որ սահմանափակման միջոցներն պետք է համապատասխանեն այն նպատակին, որով ամրագրված է Սահմանադրությամբ։ Հիմա ինչ են անում սրանք, ոչ թե իրենք, սրանք։ Ասում են արիլը, չես պատվաստվում, այսինքն դու հակասահմանադրական պարտականությունը չես կատարում, վաղվանից գործի չգաս, կներեք շքենցաղային բաների համար, հետո կանցնեմ էլի նույն զուտ իրավաբանական ոճին։ Աշխատավարձ չեն տալիս 1 ամիս, որովհետև 108 հոդվածն ասում է, եթե հեռացնում ես, դա կոչվում է հեռացում։ Մենք աշխատանքից ազատումը պետք է տարբերենք հեռացումից, սա հեռացումը դա ժամանակավոր ազատումն է աշխատանքային պարտականությունների կատարումից։ Ասում են աշխատավարձ չենք տալի։ 30 օր հետո էլ ազատում ենք աշխատանքից։ Հիմա տեսեք, այդ 78 հոդվածը Սահմանադրության, որ ասում է պետքա համահունչ լինի նպատակին, ինչի համար որ դու անում ես։ Ենթադրենք 10 հոգանոց կոլեկտիվ է, մարդը չի պատվաստվում, այսինքն չի կատարում Սահմանադրությամբ չնախատեսված պարտականություն։ Հիմա դու այս մարդուն գործից հանում ես, այնի գնում է հազարավոր մարդկանց հասարակության մեջ վարակում է։ Հասկանում եք, այսինքն ընդհանրապես մտածված չի սա։ Դուք լավ գիտեք, որ այդ նախարարի աթոռին բազմած անձի հրամանով տարանջատում չկա գործատուների աշխատանքային կոլեկտիվների քանակի մեջ։ Այսինքն այդ նույն կանոնը գործում է թե 5 հոգանոց կոլեկտիվում, թե 5000 հոգանոց։ Հիմա պատկերացրեք 10 հոգանոց կոլեկտիվում մարդը մտնում է, ասում են չես պատվաստվել, չգաս։ Այս մարդուն կներեք արտադրությանս համար, հանում շպրտում են դուրս, նրան զրկում են նրա աշխատելու բնական իրավունքից։ Ես մեռած մարդկանց հետևից խոսելը հարգելի զբաղմունք չեմ համարում, բայց ստիպված եմ հիշել Կարլ Մարքսի եւ Էնգելսի այն տեսությունը, որ աշխատանքը ծնեց եւ զարգացրեց մարդուն, այսինքն աշխատանքը դա մարդու բնական իրավունքն է։ Հիմա մարդուն իր բնական իրավունքից զրկում են, ասում են գնա փողոց ջանդամ թե ում կվարակես, ում չես վարակի։ Որ բերեն այդ մարդկանց փոխարեն, ընդունեն իրանց այդ քայլածներին, որոնց շատերի կենսագրությունը տապանակարի մակագրություն է։ Ծնվել է այսիշ թվին քայլերը 15 օր դարել է պատգամավոր։ Հիմա սրանց ուզում են բերեն ամբողջ պետական ապարատը, ծանրաբեռնեն իրանց կադրերով, անունը դնելով թե իբր բարեգործություն են անում, բայց ես կներեք չափազանցություն թույլ չտամ, ձեր թույլտվությամբ հարգելով ձեզ, բայց սա բռնի բարություն է։ Մարդուն ասում են դու չես ջոգում, արա որ մենք քո համար լավ բան ենք ասում։ Այսի լավ է, դու եթե չանես, քեզ պետք է տուգանենք։ Այսպիսի մոտեցումը հակասում է ընդհանրապես մարդու իրավունքների կոնցեպցիային, սոցիալական պետության կոնցեպցիային, իրավական պետության կոնցեպցիային։ Կամ տեսեք, հելի անհեռատես մոտեցում։ Ասում է, եթե պատվաստվել ես, էլ պետք չի որ թեստավորվես։ Մի րոպե։ Եթե դուք ընդունում եք ձեր հենց ձեր իսկ ցուցումով, եթե հարթակներ բարձրացած բժիշկներն ասում են, որ պատվաստումը չի բացառում վարակվելու հնարավորությունը։ Եթե մարդը պատվաստվել է, դա չի նշանակում, չէ՞ որ նա վարակակիր չի։ Բայց ինչի պետք է նա չտեստավորվի, այսինքն մենք ստեղ ինչ եզրահանգման ենք գալիս, որ Նիկոլ Փաշինյանը նա ոչ թե ինչ որ բնակչության առողջության մասին է մտածում, ոչ թե ինչ որ ստեղ մարդակենտրոն խնդիր կա, նա ընդհանրապես իրացնում է պատվաստանյութը իր ստանձնած պարտավորություններին համաչափ իրացնելու պարտականությունը, ինչ մարդու իրավունք։
Ես հիմա հարց եմ տալիս։ Ես ինքս մի քանի ամիս առաջ դեռ շարունակում էի նստել այն աթոռերին, որտեղ նստում են այդ բաները, այդ քայլած մարդիկ։ Ինչքան է падգամավորների աթոռների հեռավորությունը։ 15 սանտիմետր, 20 սանտիմետր։ Բա ինչի՞ չեք պատվաստվում։ Ընդ մարդկա ցեխից էլ եկե դարելա падգամավոր, նա ավելի մաքուր է, քան մենք, որ падգամավոր չենք։ Կամ կառավարության անդամների աթոռների հեռավորություն, սոցիալական հեռավորություն կոչված, իհարկե ես դեմ եմ, դա ֆիզիկական հեռավորություն է, սխալ է դա սոցիալական հեռավորություն։ Ամբողջ աշխարհը գնում է մարդկանց սոցիալական մերձեցման ճանապարհով, սրանք սոցիալական հեռավորության վրա են շեշտը դնում։ Բայց ընդունենք, թե դա այդպես է։ Սոցիալական հեռավորություն բախի չեք ազգային ժողովի նիստերի վաղ պահում։ Ոմանք անց են մոտիկ նստում, հայ-հայ իրար գրգեն պաչեն, սերից անկախ։ Հիմա դուք ինչ եք այդ հանգամանքը անտեսել եւ վերջապես մենք գիտենք, հարգելի ունկնդիրներ, ներկաներ, հարգելի գործընկերներ, որ Հայաստանը ուզի չուզի կրում է այն պարտավորությունները, որ ինքը ստանձնել է եվրոպական մշակույթին, քաղաքական, իրավական մշակույթին ինտեգրվելու պարտավորության ուժով։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը իր մի շարք վճիռներում ունի այսպիսի իրավական դիրքորոշում, որը ամրագրել է նաև Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը, համաձայն որի խտրականություն է համարվում իրավունքների եւ ազատությունների այն սահմանափակումը, որը չունի արդարացի եւ ողջամիտ հիմնավորում։ Հիմա ես ուզեմ հասկանալ, ինչպես իմ հողակից Հովհաննես Թումանյանն ասել է, իրանց արունը կարմիր է մերից։ Այդ ո՞նց է։ Այդ ինչ չափանիշով են որոշել, որ ազգային ժողովի падգամավորները վարչապետը, ես անձը նկատի չունեմ, պաշտոնը, որովհետեւ ես իրան վարչապետ չեմ համարում, գլխավոր դատախազը, չգիտեմ, ինքնավար մարմինների անդամներ, այդ ինչ չափանիշով են, էլի նրանք մեզանից տարբերվում, որ ասենք 68000 դրամ նվազագույն ամսական աշխատավարձը ստացող դպրոցի դասատուն պետք է գնա ամիսը 3 անգամ իր հաշվին պատվաստվի, իսկ 500,000 դրամ աշխատավարձ, 200,000 դրամ կասկածելի դեգերումների սպիդոմետրը լրացրած падգամավոր են 250,000, որ սարքին իբր թե հատուցում ծախսել, թե ուր են գնում, ում երեսն են տենում, դա էլ հայտնի չի։ Նա պետք է մի հատ 250,000 դրամ ստանա, հələ չհաշված իրանց խրախուսումները։ Այդ падգամավորները չպետք է թեստավորվեն իրենց հաշվին։ Այսինքն հասկանում եք, հարգելի գործընկերներ, ստեղ կա մի ծրագիր, անպայման իրացնել այդ պատվաստանյութը։ Թքած ունենալով, թե դա ինչքանով է նպաստում իրականում համավարակի տարածմանը։ Դրա համար ես գտնում եմ, որ այստեղ թե խորհրդարանական ընդդիմությունը եւ թե արտախորհրդարանական ընդդիմությունը մենք պետք է լրջորեն պայքարենք այս ամեն ինչի դեմ։ Այդ օրենք այդպես չէ, որ բերեցին օրենսգրքի մակարդակով փոփոխություն։ Դե պարզ է, իրանք մեծամասնություն են, ինչ ուզեն կանեն։ Իհարկե հիմա ես դրա նաև սահմանադրական փոփոխությունների իրավաչափությանը շատ հակիրճ կանդրադառնամ, այդ ինչ ուզում անել էլ է հարաբերական, ինչպես կյանքում ամեն ինչ։ Ինչ ուզեն կանեն, իրանք պետքա կանան բերեն օրենք ընդունեն բնության տեղումներն անվավեր ճանաչելու մասին, կամ ասենք առաջին ձյունը հետաձգելու մասին։ Իրանց ձեռն է, բայց մենք այստեղ մեր խորհրդարանական ընդդիմությունը անելիք ունի։ Նախ քանի որ այստեղ մենք առնչվում ենք սահմանադրության նորմի հետ, մասնավորապես ես արդեն ասացի 25-րդ հոդվածի հետ, իսկ սահմանադրության 25-րդ հոդվածը դա դասվում է սահմանադրության այն նորմերի թվին, որոնք չեն կարող փոփոխվել առանձին նորմերի նման ազգային ժողովի падգամավորների 2/3 մեծամասնությամբ։ Դրա այդ նորմը կարող է փոփոխվել բացառապես հանրաքվեի, այսինքն համաժողովրդական քվեարկության միջոցով։ Հետևաբար, եթե չկա համաժողովրդական քվեարկություն, որի արդյունքում այս կոչված այդ իրենց նախաձեռնությունները, այսինքն մարդուն իր կամքին հակառակ բժշկական փորձի ենթարկելու նորմը չի վերացել, ուրեմն չկա որևէ նորմատիվ ակտով, այդ թվում նաև աշխատանքային օրենսգրքով այդպիսի փոփոխություն կատարելու իրավաբանական հնարավորությունը, այսինքն իրավունքը։ Խնդրում եմ դրա նկատմամբ ուշադիր լինեք։ Եվ չտա Աստված, որ քայլած մարդկանց մեծամասնությունը կողմ քվեարկի այդ հակասահմանադրական նախաձեռնությանը, այս դեպքում այնուամենայնիվ չբացառելով այդ հեռանկարը, ես մեր հարգարժան ընդդիմադիր գործընկերներին խորհրդարանական կոչ եմ անում անպայման դիմել սահմանադրական դատարան։ Հասկանում եք, վարչապետի աթոռը ծանրաբեռնող անձնավորությունը իր նախընտրական քարոզարշավի թիվ 1 մատի փաթաթանը սարքել էր այն, այդ որ մեկ-մեկ իրանք մեզ ասում էին, ձեզ ասում են,
ամբողջ հաճո պոպուլիստակա, դու ամենամեծ պոպուլիստ իրանք են, մինչև իշխանության գալ ասում են, չպետք է լինի այդպիսի նախաձեռնություն կարևոր, որը հանրային իրազեկում, հանրային քննարկում չանցնի։ Դուք հանրության հետ քննարկել եք այս նախագիծը, որ բերել եք։ Այո, շատ ճիշտ ասաց իմ հարգելի գործընկեր Տիկին Վարդանյանը, որ այն երբ որ իրանց է պետք է այդ միջոցառումները, ինչ դիմակ, ինչ դմակ, ինչ սոցիալական հեռա, սեպտեմբերի 21-ին ինչքան պակիստացի ու հնդիկ կան, ըմբոշխնում էին աշնանային երեկոյի հաճույքը հանրապետության հրապարակում, այդ պահին մոռացան, որ տենց խնդիր կա, բայց հանկարծ հիմա հիշել են եւ հետո ժողովուրդ ջան, տեսեք, այս երկիրը ունի զբաղվածության խնդիր, այս երկիրը ունի ժողովրդագրական, այսինքն դեմոգրաֆիական այլանդակ ծանր իրավիճակ, դու մարդուն հանապազորը հաց չունեցողին սպառնալիքով իր համար անցանկալի փորձի ենթարկվելու աշխատանքից ազատում ես, կերակրող ընտանիքին սարքում ես ունեզուրկ, այս մարդը ինչ պետք է անի, ստիպված պետք է լքի Հայաստանի Հանրապետության սահմանները, ճիշտ է թե ոչ։ Դե մարդը աշխատանք չունի, մի հատ էլ անդադ վարչական տուգանք է գալի։ Մի ժամանակ որ դուրը զարկում էին, քեզ թվում էր որ մի հատ ինչ որ ծաղկե փուշ կարող ասենք թե քո ընտանիքի անդամին նվիրեն կամ մի հատ շնորհավորան։ Այսօր դուրը ծեծողների 10-ից 9 տուգանք է։ Այն որ ասում էր ժողովուրդը տուգանքի մածերալ չի, հայտնի անձը։ Տո լավ էլ սարքելա տուգանքի մածերալ։ Մի խոսքով մենք ապրում ենք մի երկրում, որտեղ առաջադեմ աշխարհը այն գիծն է առաջ տանում, որ մարդն է հասարակության բարձրագույն արժեքը։ Իդեպ այդ մասին շատ լավ գիտեք, որ գրված է Հայաստանի Սահմանադրության 3-րդ հոդվածի առաջին մասում։ Բայց այսօր մարդը այս իշխանության պատճառով ոչ միայն բարձրագույն արժեքը չէ, այլև ցածրագույն արժեքն է, արժեք էլ չէ։ Եվ այս նախաձեռնությունն էլ այդ մոտեցման համատեքստում է։ Դրա համար ես օգտվելով առիթից կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում այս քննարկմանը ինձ մասնակից դարձնելու համար, եւ ես իմ բոլոր հնարավոր եւ թույլատրելի եւ օրինական ուժի գործադրման միջոցներով մասնակցելու եմ, որ այս հակասահմանադրական, հակամարտկային մոտեցումը կյանքի չկոչվի, որովհետեւ թվում է թե ես հիմա կարող եմ ծայրահեղ օրինակ բերեմ, բայց իրականում այդպես է, մենք բավական է կյանքին նայենք ուրիշ աչքերով, ուրիշ բան հելնենք խոսանք պատասխանատու պահերին։ Սա ազգակործան, սա պետականակործան ծրագիր է։ Ես կոնկրետ մեղադրանք հիմա չեմ կարող հնչեցնել, հաշվի առնելով անմեղության կամ հավարկածի սահմանադրական սկզբունքը, բայց այն որ սա տանում է մեր երկիրը առանց ծանր վիճակում գտնվող երկիրը, ավելի ծանր վիճակում գտնվելու, գործազրկության աճին, արտագաղթի աճին, սա աներկբա է, ով ինչ ուզում ասի, իրանք կարող է հելնեն շատ բաներ խոսան, շատ բաներ քննան, կամ երեկվա նախաձեռնությունը կառավարության, այս սրանով ավարտում եմ, կներեք ձեր համբերությունը չարաշահելու համար, ասում է, պետք է արդեն բանը, անձի անձնագրում գրվի իր ծննդյան քաղաքը, Արա ասենք այդ մարդը հելել է Արագածի գագաթ խաշուտելու, դե մի հատ միջադեպ ա եղել ծննդաբերել է։ Դե գրեն ծննդավայրը Արագածի գագաթ Ալագյազի։ Բա քաղաքացիության ինստիտուտը ուր մնաց։ Հայաստանի գործող սահմանադրությունը 254 դեպքով խոսում է պետություն, պետական եզրույթի մասին, օգտագործում, այսինքն պետություն ու քաղաքացի կապը սահմանադրական ամրագրում ունի։ Այսինքն մի րոպե դու ծնվել ես Ալագասի գագաթին։ Հիմա դու հայ ես թե եսին ինչ։ Ինչ ես դու։ Դու ո՞նց ես ումից ես պահանջելու քո պաշտպանությունը։ Հայաստանի սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության վրա դնում է պարտականություն իր քաղաքացուն պաշտպանելու, ինչպես երկրի ներսում, այնպես էլ երկրից դուրս։ Ում ես դու պատասխանող կանչելու վաղը որ քեզ չի պաշտպանել։ Ալագյազում խաշ տվող օբյեկտի տիրոջը, թե Հայաստանի Հանրապետության նախագահին, որը մոռացել է իր կարգավիճակը։ Մի խոսքով շատ կարող եմ խոսել, բայց հանդիպման, քննարկման ձևաչափը հաշվի առնելով չեմ ուզում շատ ծանրաբեռնել ձեր համբերությունը, շնորհակալություն բոլորին։ Ես կոչ եմ անում, մենք չմոռանանք մի բան, որ մեկ այդ նախագծերի վաղ, չգիտեմ, այս ինչ երկրի օրենքով այդպես բան կա։ Ուրեմն շատ ժամանակ ասեն, դες խափում են։ Դո դրանց իրանք մեր երկրի օրենքները չէին անում, հաղում են անում, ասեն, ես ին որ մի հատ փախած երկրի օրենսդրության վրա։ Եթե անգամ այդ երկրների օրենսդրությամբ օրինակ կա, ասենք անգամ պատվաստումը քաղաքացու հաշվին, բայց ես վստահ եմ, որ այդ երկրում այդ քաղաքացին չի ապրում են աղքատության ճիրաներում, ոնց որ մեր երկրում ապրում է։ Եթե նա ստանում ասենք օրինակ Իսպանիայում, եթե չեմ սխալվում,
Միջին աշխատավարձը 3000 իրանց գումարով վերջը համարենք մեր գումարով մի $4000 համարժեք փող ակալ։ Պարզ է որ $4000 ամսական միջին վաստակ ստացողի մար դժվար չի թեկուզ ամիսը $150 ամեն պատվաստման համար 3 անգամ տա, իբր 2 անգամն է քիչ է, ուզում են սարքեն 3 անգամ։ Բայց 68000 դրամ ստացողին դու ո՞նց ես պարտադրում 3 անգամ իր հաշվին տեստավորում անցնել։ Հələ մի հատ էլ սպառնում ես աշխատանքից ազատելու սպառնալիքով։